Քաղաք Ուլյանովսկ։ Ողջույն։ Սիրով հայորդիք համույթը ողջունում է Վան համույթին քաղաք Ուլյանովսկում գտնվող արդեն 10 տարիներ ընթացքում գործող եւ բարձր պահող հայ պարարվեստը օտար ափերում։ Իր անփոփոխ գեղարվեստական ղեկավար, հիմնադիր, պարուսույց Աիդա Բաբայանին մաղթելով առողջություն, համբերություն, հայրենասիրություն, չեմ կարող մաղթել, որովհետեւ արդեն բավարար շատ է։ Սիրելի վանցիներ, վանեցիներ, հայորդիք համույթը մաղթում է ձեզ ձեր գալիք առաջիկա համերգը ունենաք Արևմտյան Հայաստանի Վան մայրաքաղաքում։ Այն գործը, որ դուք եք մեծարում Հայաստանի ափերից դուրս, հայրենիքից դուրս օտար ափերում, անգնահատելի է այնքանով, որ միշտ բարձր պահելով հայի անունը, արիական ազգի, արիականների հայի պատիվը, միշտ բարձր պահելով ամենտեղ հպարտանում ենք ձեզանով եւ լսում։ Շատ ուրախ ենք, որ դուք նաեւ մեզ հյուրընկալել եք, մեզ մոտ եք, մենք միասին շատ մտերմացանք, քանզի դուք այնքան բարեկամաբար եք վերաբերվում բոլորին Ռուսաստանում ազգային փոքրամասնությունների հետ եւ ոչ միայն փոքրամասնությունների հետ, 18 տարբեր ազգերի հետ ձեր մտերմությունը, ձեր բարեկամությունը ինչպես կարելի է չգովել ու չբարձրաձայնել։ Ձեր գործերին ապաշխարանք, ձեր տասամյակը շնորհավոր լինի։ Ընդունեք հայորդիք համույթից շնորհավորանքներ։ Շնորհավոր։